Bari Yereko. Bari Vdus. Aba Vani Vereng. Բայց բանա գիտես շարժվելը ցանկալի չի որտես ասեմ թռնում ա Դիգուցա այնտեղ գնանք ընդեղ ավելի բայց դե մի վարքյան համբեր եք հեսա գնանք անկյուն աշմերուկ ընդեղ ավելի լուսավոր ա ես սկսին գրել բայց ես ակնոց չունեմ Hi Aziz Bekyan I am from USA Հայկին ճանաչում ենք։ Հիշում ենք։ Ինչ է։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Վահե Մկրտչյան։ Հա։ Ժջում։ Վահե ջան, որակը չգիտեմ ոնց է։ Ողջույն։ Arman Hakopyan'la. Ha Arman, et lava vur lavna vurakı. Ուրեմն հիմա ես Աբովյանի վրա եմ. Ես անկյունը որ ցույց եմ տալի. Ստեղ մի վախտ Արաքս սրճարանն էր. Հետո փոխեցին, հիմա Այ վայ Մկրտչյանը բան չի տենում Ար Ժենևայից Բայց Երևում է գրած է Հա Արման Հակոբյանն է գրում Մեկը բարզա տենում մեկը բան չի տենում Ինձ թվում է այն մայթը որ անցնենք այնտեղ այդ վիտրինան շատ Հա հիմա Վահե Մկրտչյանն էլ սկսեց տենալ Ու հիմա ասենց մոտենանք Թումանյան փողոցին։ Էլի բան գրեցին ար։ Դու ես կոմից արի։ Շատ լավ է Երևում, Ալեքս Ծատուրյան, հա՞, Ծառուկյան։ Հա, վա հենց ճիշտ էր։ Բալջին էր խանութը։ Հա, հիմա բալջի է դարել, այո։ Լախոյ Սայջինյանը։ Ով գրեց։ Հենա վերևը գրում է։ Помешает, да? Нет. Нет, уже отлично видно, Вая. Это лава. Эсмиропе мекенан рецистом. Чек, сани на астичана. Հիմա քամի չկա ավելի շուտ շոկ հա քան ստե մենք միշտ նայում ենք ձեր գրած արմեն ինչան չհասցրեցինք արմեն ազգանունը տեսնել են կինո մոսկվանա այնտեղ Երևանում 11-ից 6 րոպե է։ Ես Սառոչկայով եմ ու մի քիչ շոկում եմ նույնիսկ։ Սուրճի բացարձակ։ Ես ավելի թեթև եմ հագնված ու լավ եմ զգում։ Այն հատ լուսավոր տեղերն ստեինք։ Բարի Ներ Գյումրից։ Հա, Գյումրից էլ եմ ես նայում։ Միկո, ազգանունը չեմ հասցնում, թե կարթը շատ արագ է փոխվում։ Հա, այդ գրածը մի անգամից փոխվում է։ Էստեղ չնստենք Արմեն։ Շատ լավ է։ Լավ գաղափար է։ Հա։ Ո՞վ ասեց։ Չհասցրեցի։ Այնտեղ տես ինչ լուսավոր է։ Դե հա, լուսավոր է, դեմ չեմ։
Turistlerimiz. Եկեք Թումանյանով գնանք, Թումանյան փողոցով. Ինչ են գրում? Ես Ռուսերենն եմ գրած, ար. Как вы сделаете, когда вы сделаете на проспекте Гая? Когда ты сделаешь, Армен? Ինչպես է Лили, Лили са карцем, а Лилин мы сгорим, хотя. Лавенька, Лили Джан. Որ դուրս ենք եկե փողոց ման ենք գալի Դավիթ Ամադեուս Ձեր ողջույնը եւ ձեր մոլի երկրափակումը ձեր մոլի Դավիթ Ամադեուս Շնորհակալություն Մեկ էլ ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնեմ որ Շատ ուրախ եմ ձեզ համար Լիլին եմ Այ լիլի ասացի համար, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, ովքեր շնորհավորեցին տղայիս ամուսնությունը։ Ես էլ, ես ոնց եք է լավանում, սիդիմ ուժինայ մի սմոտրին, պրիատն ես պալեզնըմ։ Ու ասկատորը չաս։ Баге. Бари бахт Лили написала. Шнуракалюцюн. Шнуравор Анжелика. Шнуракалюцюн. На час отстает. А, Российское час. Время, Российское. Да. А, Кастрамайцер, Баге. Знаю. А, еще ци. Гидек, я порхавортум верчана. Գրեք կոմենտներում էլ, որովհետև մենք կարող է չհիշենք բոլորին, իսկ դա մի անգամից կտպավորվի, չէ՞ գրածը։ Չէ, հիմա, հիմա, ժողովուրդ, կարճ գրեք, որ քաղաքից եք, հիմա նայում ու գրում, որ քաղաքից, մեզ շատ հետաքրքիրա։ Հարսանիք հատվածներ կլինեն հարսանիք։ Լիլի ջան, երեկվա վիդեոյում կար հարսանիքից հատված։ Հարսանիքը շատ մեծ մասշտաբ։ Այս մեկը գլենդել Անջելիկան։ Ահա, Ռասիա Սամարը։ Բարբանկ Վահան Հավա, USA Լիլին։ Ես Հոլանդիայից եմ, Ալեք Զաքարյան, Արմենիա Ժենևա, Շվեյցարիա։ Сам я жил в Канакере, Ваема Кырчян, Россия. Ռասիա Ставрополь, Աստանա, Ղազախստան։ Աստանա, Ղազախստան։ Ну давай останови. Россия Смоленск. Ове, ахер ты должен отметить. Миропе, я сейчас скажу, я сейчас скажу, Миропе. Лили Барбан, Виталий Торусян, Крым, Симферополь. А, Шатлава, Шатлава, Жогурт. Има ты сек инче масум. Ленинакан, Мно Сарксян. А. Жогурджан, има мы отсенс хантранг. Эс угыг етере, епор верчана, Վերջանալուց հետո այ ովքեր գրեցին կոմենտների մեջ գրեք որ ես դանդաղ մանրամասը նայեմ ու մեկ էլ ցանկալի է այ նոր մտածեցի գրեք Երևանում որտեղ էիք ապրում դուք Երևանում երբ որ ապրում էիք որտեղ էիք ապրում ուրեմն երկու բան եք գրում հիմա որտեղ եք գտնվում ու երբ որ Երևանում էիք որտեղ էիք ապրում որ ռայոնում ծանոթանանք Հա, կոմենտներում գրեք, որ հիշեմ։ Անժելիկան գրեց արդեն, ինչ արագ ռեակցիա է։ Անժելիկան Բանգլադեշում է ապրել։ Բրյուսելից, Արմինը Խաչատրյան։ Այդ բոլորը կոմենտներում հիմա չէ։ Ուղիղ եթերը ավարտվելուց հետո կոմենտներում, որ իմոտ մնա։ Շարբախ, Վահան Վահանյան։ Որտեվ ես հիմիկվա գրացի, ինքը շատ արագ կորում է, ու հետո ես չեմ գտնում դա, ոչ մի տեղ չի ֆիքսվում։ Իսկ որ հաղորդումից հետո կոմենտում գրեք, Այդ իմոտ կմնա։ Պայմանավորվեցինք։ Իվյան Վահան Վարդանյան։ Հա։ Մեր մոտ 12-ի կես օրն է Լիլինա գրում։ Գլենդելից էիք թե Տորոնտո։ Ես
Չէ, Տորոնտո չէ։ Դե կոմենտները որ գրեն, արդեն ծառայեդ կծանոթանանք լավ։ Դուք աշխատենք հիշել իհարկե։ Այո, վերջապես դուք մեզ ճանաչում եք, հատկապես Արմենին շատ լավ։ Իսկ մենք ձեզ չենք ճանաչում, մի քիչ էլ ծանոթանանք ավելի մոտիկ։ Ես արդեն Թումանյանն այն ինձ թվում է պատկերացրեցիք։ Դիմացի Մայթը առաջ Հեքիաթ կաֆեն էր, Մարշալ Բաղրամյանում էր, Լիլին ապրում։ Հա, Լիլի ջան, այդ կոմենտներում կգրեք անպայման, ես հիմա կարող է հիշեմ, կարող է չէ, իսկ ընդեղ կունենամ միշտ գրած։ Բիրբանկ ամեն։ Հա, Բիրբանկը գիտեմ, Լոս Անջելոսի մոտ է, չէ, ոնց որ։ Հիմա Թումանյանով դանդաղ շարժվում եմ։ Արագ որ շարժվեմ, լավ չեք տենա։ Հա։ Վայ, վայ, ես գրեցին։ Վայ, գոնե խորովածը համով էր։ Այդքան չէ, գիտեք, խորովածը։ Պատկերացրեք, խորովածը այդքան լավը չէ։ Հա, Գլենդել, հարևան քաղաքն է, Բիրբանկա, այո, Լիլին։ Հա։ Анжеликан говорит, я в это Лилин. А можно с вами встретиться, если как-нибудь приедем в Ереван? Конечно. Запросто. С нами встречаются все, кто приезжает в Ереван. И мы тоже с радостью встречаемся со всеми. Яд кофе, яка на стенке хаменг. Вот скоро приедут тоже. Вот, вот сегодня, кстати, должна была Татьяна на Ариньян прилететь. Сегодня или завтра? Да. Потом Карина приедет, Будагова. Но это уже после нашего приезда, да? Да. Увидимся. Воргалиша Ереван. Один эфир проведем вместе. Провести вместе. Можно. А, вы хотите нас увидеть, что ли? Дедук... Банджарегани шут-шуте кандипом. Банджарегани? Что такое, я не поняла. Че, если час встретить картам. Давайте сядем, будем беседовать. Визуально друг друга видеть. Если есть на то желание. И муракуря дзес хареване. А, массивом? Бажанортнерин. А, бажанортнерин. Хачахи кандипум. Айо, айо. Че, это наше. Это наши. Ми инкоклен кандипель. Че, мики чабай. Че. Нелин. А, карога мики чат. Армен Гулян. Дуквор гак. Это Армен Ховакимян. Коммент нерюм. Ձեր հեռախոսի համարը գրեք, այդ ամենահարմարն է։ Ու ես անմիջապես զանգ կտամ։ Այո, Մասիվում, Լիլին է գրում, Մուրախույրը։ Հարևան այսինքն որտեղ։ Միշտ ձեզ դիտում ենք։ Շատ հարազատ եք դարձել, կհանդրենք մեր։ Գնաց է, այդ կոմենտը նենց արագա կորում, չենք հասցնում կարդանք։ Դրա համար ժողովուրդ կարճ-կարճ գրեք, որ հասցնենք կարդանք, չենք հասցնում։ Կարելի է կարճ-կարճ մի քանի հատ։ Я сижу с друзьями, скажите, пожалуйста, для них, как у нас относятся к русским туристам? Отлично. У нас нет плохого отношения к туристам. Да, нет, тем более к русским. Нет, нормально. И они, насколько я знаю, я вижу. Осторожно. Их стало больше, нет? Они уезжают очень довольные. И стало больше туристов. Им наша еда очень нравится. Наши цены очень нравятся. Да. И наш народ тоже нравится. Таксин мермот карели асел уриштегери хамематац дзерия угаки. Эсинча грац. Корабе. Нансени хинг. Лили Լիլի, հա, Նանսենի 5։ Իրա Մորակույրը որտեղ է։ Օյ, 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 Արմեն Խաչատրյան։ Խնդրեմ, մեկ էլ Ռայկոմը նկարեիք կամաց։ Անժելիկա, ոնց կուզեի մի հատ հայկական շաուրմա ուտի։ Հեսա կմոտենամ շաուրմային, մանրամասն ցույց կտամ, Անժելիկա ջան։ Ստեղ Թումանյանի շաուրմանա։
Հաճախ վիրտուալը ավելի համով է ու ավելի հաճելի, քան թե իրականությունը։ Ահա, Անժելիկան շաուրմա էլ նկարեց։ Օ՜։ Ջան, Անժելիկան գրեց։ Էսա կմոտենանք։ Ջորջ ջան, չմոռանաք ուղիղ եթերից հետո կոմենտներում գրեք, ով էիք, որ քաղաքում եք ապրում ու Երևանում որտեղ եք ապրել։ Որ հիշվի, հասկանում եք, որովհետև շատ քանակից չի հիշվում բանավոր, չէ, գրավոր արդեն։ Всегда очень приятно вас видеть и слышать, ձեզ շատ ենք սիրում, особенно в прямом эфире. Հայկ Ազիզբեկյան пишет, да, попадите, как делают. Что? Այ չհասցրեցինք, վայ է քո կոմենտարին չհասցրեցինք կարդանք։ Նորից գրեք, վայ է։ Добрый вечер, какие вы приятные люди. Марьяннику. Марьяннику. А? Я не успел. Покажите, как делают шаурму. Եթե մեզ թույլ տան, ցույց կտանք։ Դա Անժելիկան էլ է կողոտակից։ Кто-то мне в ухо прокричал. Просто спортивнее. Чтобы вместе, как это быстро и красиво делают у нас. Чтобы, хочу, чтобы друзья увидели это. Для митки. Эса мотенмэк. Туманяни шаурмаин. Эсэ ինչ գործ հնարեցիք մեզ համար, ժողովուրդ. А вот давайте покажем мороженое, как выдают сначала. Չէ? Ժողովուրդը շաուրմայ է ուզում. Դե ժողովուրդը պետք է հասնել այդ շաուրմային, հիմա այս ճանապարհին էլ սա կարող ենք ցույց տալ. Меня зовут Анжела Галастян. Я из Брюсселя. Приятно. Приятно познакомиться. А прегду. Ինչո՞վ պաղպաղակ։ Ինչո՞վ պաղպաղակ։ Ինչո՞վի պաղպաղակ։ Ես չհասկացա խոսքը։ Այստեղ մտնենք։ Добрый вечер. Тбилиси. Тбилиси Неков. Հայկական շաուրման շատ լավն է։ Վահան Վահանյան։ Վահան Վարդանյան չէր։ Շնորհավոր նորապսակներին։ Օ, 008 եկավ։ Ողջույն։ Что не поняли? Կատարում ենք Հայաստանը, կարոտել ենք Հայաստանը։ Լծովի պաղպաղակ։ Լավ, մի հատ պաղպաղակը նայենք, հետո շարունակ։ Այստեղ առ, ներս։ Այն աղջիկ ինչ անում։ Չէ, она не продаёт мороженое, она, по-моему, кофе Դե պաղպաղակը ինչ ու սաղ աշխարում սենց չէ։ Դե հիմա սա էլ Երևանում է, կոնկրետ։ Սաբշինի ու դալինո, ես ինչ սաբշինի։ Զրո-զրո։ У нас Тбилиси ливень, град, все машины испортились. Да. Ба? Ինչա։ Բաճովա նկարում, մենք ձեզ ցույց ենք տալի ուղակի։ Мне как раз приходилось вас слышать и видеть любимый Ереван. По-моему, ага, Энчи. Кошмар творится в Тбилиси. Да, град, все машины попорчены. Между прочим, нам тоже град предсказывали. Да, шаурма вольна стех. Ես արտասահմանից խնդրում են շաուրմայի ցույց տան, կարոտել են, ողջույն։ Ես այս տղանքը բացատրի շաուրմանը, բարի ախորժակա գրած։ Ես ա շաուրման, այն նայեք ածուխի վրա, միսը կտրտած, մի վարկյան ցույց տամ, էլի ես ձեր սիրուն։ Գներես նորաճում, այս ենց այս անայք, լավաշի մեջ, կարտոշկայա ու միսնա։ Վայ, մերսի շատ, Անժելիկան։
Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այսինքն լավ տղա է։ Բարե համբյուր։ Վախ։ Շահս քեզին գրել վախ։ Արմեն Ապյանն է գրում։ Անժելիկա։ Պապա, այս հավաքել եմ իրար գլուխ ընտիր։ Էսքանից հավաքել եմ իրար գլուխ ընտիր։ Այո, Վահան Վարդանյան։ Շատ լավ տղա է, հա, Անժելիկան է գրում։ Չգան, ուզում են գան Երևան, չգան, ինչ եք ասում։ Գան թե չգան, վերջնական ասեք։ Ձեզ հավանեցին։ Չգիտեք։ Անունը չասեք։ Մարիամ Պրիամ Մարիամ։ Դա Մարիամ։ Գնացինք ժողովուրդ, ստեղ շատ համով շաուրմա է երևի։ Բայց շատ շոկա։ Բայց սարսափելի շոկա։ Ձեզ շնորհակալություն շատ։ Ստեսուն։ Բայ-բայ։ Այս շոկին ո՞նց եք դիմանում, երեխեք։ Ահա Անժելիկան ասեց, որ հենց գամ գալու եմ Թումանյանի շաուրման։ Ես մեզ ռեկլամա եմ էլ փող պտի տաք։ Ես ա գներն ա։ Այ ես եմ միած սարը բան կխմեի, գիտեք։ Ես էլ ջրերն ա, ժողովուրդ։ Ան, բայց չես կարդում։ Ինձ միած սարը ջերմուկ տվեք, հետը ստանեմ, էլի։ Իսկ ինձ միած նոյ, նի նոյ, ակա, բյուրեղ, բյուրեղ, առանց գազի։ Եսքան տաք ա, սարը չունեք։ Արմ, տաք ա։ Ես մեկը զգոչ ենչ։ Հա, իսկ իմ ու շատ ստոք ա։ Իսկ ուրիշ ջուր ունեք, բայց սարը։ Չէ, ես լավը չէ։ Չէ, ես ակվան լավը չի։ Լավը չէ, խմենք իրար հետ, միատ ջերմենք։ Միատ է բաժակ։ Ա, բա ես ինչ ա դրա ձեր մոտ, հա, ես ինչ որ հանա։ Սապշինի ու դալինու, խոսեն, 23-24, ատպրավիտիլըմ, իկս սոսեն, պլախոյ սայդինին է, զավիրշից, Արմեն։ Արի անայտ, արի կարդա, տամոչին վկուսնը։ Անայի տարի չեմ հասցնում կարդամ։ Շնորհակալություն, 08։ Ձեր անունը չեք ասի ոնց ա։ Լևոն, հա, 08-ը։ Աստված իմ, բայց ինչ է գրած զավիրշից, Արմեն։ Անչու, մորացու, հետ, արիքով տես։ Մինի մեկա չեմ տեսում, հերու եմ։ Լի, լոսում լինեք ձեզ հան, ձեն հանեք, շնորհակալություն, անպայման։ Լիլի, ես հիշում եմ, դուք ժամանակին շատ էի կոմենտներ գրում, այդ ձերի կոնկայով ես վեր հիշեցի։ Պսի մի ռոպե, Արմեն, մնե ուժը ձևուշկի սպրաշվուտ, կագդա վ Արմենիու պայդյոն, վա է Մկրճան, ձևուշկի խածյատ վ Արմենիու։ Դուք պետք ագակ Ամերիկա տեսնեք, ստեղ, բայց չհասցրեցի։ Համ ես բրնենք, ում բայց հա, ես բրնենք։ Չէ, ես չէ հանգարում։
Արի անցնեն դեմ։ Հիմա մի քիչ զբաղված եմ։ Ահա։ Ինչո՞վ։ Ինձ թվում է բալիկով, եթե ես ճիշտ եմ հիշում։ Եկեք Դուբայ մեզ հյուր։ Կգանք անպայման Նոնչիկն է գրում։ Շնորհակալություն։ Նոնչիկ, հետո կոմենտում կգրեք, որ հիշենք ձեզ, գանք Դուբայ։ Սենց կարող է մոռանանք։ Էն էլ Լուսինն է Երևում, հա՞։ Այո։ Այ հիմա Լիլի, այո, Լուսինը թե բալիկը, կարծեմ բալիկն էր ցոտկի։ Ես сегодня вы ещё планируете? Куда ещё планируете? Нет, не планируем. Сейчас погуляем и кончим. Да, да. Сейчас мы даже нарушили правила уличного движения и переходим улицу не в этом разрешённом месте. Լուսինը Երևում է, Անժելիկան ասեց։ Լավ է։ Լուսինը մեր ընտանիքն է։ Ուրեմն որակը վատը չի։ Եթե Լուսինը տեսակ։ Լուսինին եւ մենք ենք նայում եւ այդպես մենք իրար հետ շփվում ենք։ Hello from Ողջույն Las Vegas։ Las Vegas։ Վախ, անպայման նոր եկել եք Մարիամ Թումանյանի շաուրմա։ Մարիամ Ջերեչյան։ Милости прошу в Екатеринбург։ Աննա Տերչյան, համեցեք Las Vegas։ Շնորհակալ եմ բոլորից։ Ժողովուրդ ջան, այս տարի գնում ենք Լենինգրադ։ Պիտեր։ Պիտեր են գնում։ Թումանյան Խնկալիկա։ Գլենդելում Թումանյան Խնկալիկա։ Ահա, օ, սա էլ է։ Շաուրմայի տեղ։ Օ, այո։ Չէ, սա շաուրմա չէ։ Չէ, ստեղ լամաջույա։ Լամաջույան վաճառում է։ Ավելի շատ է։ Ես որ մայրեք ասեցիք ուղիղ եթերով նայեք, ես կաշխատում եմ որ ասեցիք, չհասկացա։ Это латинский алфавит, ավելի վատ եմ ես տեսնում։ Тут спрашивают ваш возраст. Поэма Корчак. 66. А Питер это самый красивый город в России. Да, Норик Бадалян. Мы в прошлом году были и никак не насытились этим городом. А в этом году мы едем туда с внучкой. Я там слушаю. Ուզում ենք թորնիկին տանենք։ Ռուսերեն ագրած, я сказал около 50. Դուկասեիք այդքան ձայնով թե տեսքով։ Դե դուք հիմա մեզ չեք տեսնում։ Չէ, ընկերներին խափելա։ Ах, դուք եք ասել, հա։ Էս էլ կոչվումա մեր թաղը։ Когда заходите в Тбилиси, приехать в Тбилиси, всегда буду рад вашей встрече. Շնորհակալություն։ Շնորհակալ ենք։ Կգանք Тбилиси։ Դուք էլ որ Երևանում ըլնեք, զանգ տվեք։ Այսինքն համարը ձեր գրեք կոմենտներում։ Ես զանգ կտամ անպայման։ Ամերիկա Լոս Անջելես հայերը սպասում են ձեզ։ Վահան ջան, շնորհակալություն, կարդացի։ Я видел другие эфиры, Вахема Корчан. Обязательно Тбилиси, Грузия, Гриме. Ճիշտ է, Նորիկ ջան։ Կարդացի։ Նորիկ Բադալյանը Պիտերն է գովում։ Ինչ։ Պիտերն է գովում, ասում է Պիտերբուրգը գորը։ Շատ լավն է, այո։ А у цветных домов где вы были? Эс церковь, гидес, ես չեմ տեսնում։ Ասեց, где вы были, да? Где они находились? Չէ, այդ ցվիտնի, այդ գունավոր տները մենք շատ մանրամասն ցույց տվինք, որտեղ է։ Ես դրանից լավ չեմ կարա բացատրեմ։ Ես սաղ ճանապարհը ցույց տվեցի։ Ուզում ենք Ամերիկային, ես չեմ ուզում Ամերիկայում մնամ։ Ուրեմն շուտ թե ուշ կգաս Անժելիկա, եթե չես ուզում։ Այո, եթե շատ եք ուզում, ամեն ինչը կիրականանա։ Ես ես возможность обязательно поснимайте Ленинграде, как в прошлый раз. Поснимаем. Դե տենանք։ Нет, я видел просто этот эфир Вахема Корчан. А, առանձնապես մենք էֆիր չենք կարել, ես երևի։ Խնկալի, այո, Լիլի, ճիշտ է, չսխալվեցիք, խնկալի։ Էս է, էս մեծը խնկալի է։ Ենով էր մտածել։ Երևան գալ նոր տարվա։ Զիմզիմովի քսակն է մեկը գրել էր։ Արմ չհասցրեցի, մեկը ուզում էր Երևան գալ նոր տարվա,
բայց ոչ անունը հասցրեցինք նայել։ Մի քիչ շարժվում է կամերոն, արդեն չենք հասցնում կարդալ։ Արի սենց գնանք ընդեր լույսը։ А, спасибо. Я бы хотел пожелать трафаретных слов счастья, здоровья и любви. Спасибо, Норик. Շնորհակալություն, Նորիկ ջան. Խոսքերը տրաֆարետ են, բայց զգացումները լավն են շատ։ Ցանկությունները։ Ցանկությունները, իսկ զգացումները առավել ևս։ Իսկ Բեոնես Այրես երբ պիտի գնանք։ Դավիթ Ամադեոսն է գրել։ Հա, Դավիթ Ամադեոսն է, կգանք Դավիթ ջան, կոմոտ անպայման կգանք։ Тут говорят, что вы молоды, а я тоже так думаю. Спасибо за такой интересный репортаж. Ваан Вартанян. Ես Նորտարվանից խնդրում եմ, որ գամ Երևան։ Ով է խնդրում, չհասկացան, կներեք։ Главное, вы очень позитивные. Էդ քաղաքից է, մեզանից չի։ Спасибо. То есть у нас будет одно предложение. А давай с ними поздороваемся, визуально посмотрим. Барев дзес. Артур Галустян. Байц. Миаца дзес. Артур Галустян. Не барев. Вохчуй на Артур жан. Анжелика, ес. Инчи? Это Хорзин. Воч мек. Анна Кечрян. Каро ацель миацнел айспес. Вайн шлава. Шнуракаленк. Вольменк. Կարողացել ենք եւ դուք գնահատեցիք դա։ Այստեղ շատ է ժողովուրդը, մենք մոտենում ենք Հյուսիսային Օվալու։ Գյորգ Ապրելեմ Դեմիրճյան փողոցում։ Իսկ Գյորգը այդ որտեղ է։ Գյորգը անունն է, ես խնդրեցի անունը ասի։ Հա, շո։ Լավ է, Գյորգ։ Գյորգ ջան, հետո կոմենտ կգրեք։ Դուք որ քաղաքում եք հիմա։ Ու որտեղ եք ապրել, ես ինձ գրածով նայել կանոնատա USA-ի հետ կանոնատան չհասկացա ինչու եք եսի անոն վայ չենք հասցնում չենք հասցնում ժողովուրդ կոմենտները կարճ գրեք որ հասցնենք կարդանք չէ մեկ էլ այդ լատինյան բանից ես եմ էլի շատ դժվարությամբ թե չէ գիտես ինչ տեսողությունս որ լավը չի դրա համար Սիրիոլի MN Dehart 69 չհասկացա ինչ է Ինձ թվում է եթե շատ ունեմ կգանք շատ շուտով կգամ շատ շուտով Այո Անժելիկա ես նորից եմ ասում անհնարին ոչինչ չկա Եթե մարդը մի բան շատ ուժեղ ուզում է, նա հասնում է իր նպատակին, անպայման կատարվում է իր ուզածը։ Ես խնդրեցի Լալայանցից գնա։ Լալայանցը հենց նոր անցանք Լալայանցի մոտով։ Նայեք ամենի մասին, հա, today with V, նայեք ամենի մասին, եթե Кахишек, Анна Терчан. Мы просто все очень скучаем по родине. Это очень понятно нам. Мне 20, но я толком не видел Ереван. Индифферент. Приезжайте и увидите. Фингет спинс. На его хчуну мем хай. Мерси хава талу хамар Анжелика. Джорджан, Ինձ թվում է ավարտենք։ Բաչբ, I love you, բաչիկներ, Կարինա։ Ա, по-моему, это вы недавно были в Ереване, եթե ես չեմ սխալվում, հա, Տեր Գաբրիելյանի վրա էլ ապրում էիք ձեր Մորաքրոջ մոտ։ Приятные люди, Лили, спасибо вам. Որ ես էլ արել 10 տարի, մերսի։ Нагорный Карабах не планируете? К сожалению, я плохо переношу дорогу. Գործով կարող եք գնամ հանկարծ, չգիտեմ։ Էստեղ ինչ է չեմ տեսնում արդեն ձեր։ Անժելիկան, լավ էլի։ Դե լավ է, գելի մտածել շուտ-շուտ տարեք տրանսլյացիաներ։ Ալեքս, մերսի ձեզ շատ ձեր միջոցով փորձում ենք կարոտներս առնել։ Իսկ որակը ո՞նց է ժողովուրդ, մի բան տեսակ։ Ոչ, ուրիշ Կարինան է, այո։
կներեք, չէ թող գնան դուն ան ատ, դու ասցրեցի։ Չէ։ Իսկ սա։ Last at night, go, so many people last at night. Դե այսօր շաբաթ երեկո է, հաշվի առեք։ Я просто очень люблю природу Карабаха, там сужу. Անժելիկա կա ամեն օր անել կարակ կերեվա Արմանը ասում է որակը լավն է հա որակից շահ գոհն հա այդ լավ է ես ստեցյուն ասեմ ես գնալուց հետո դու մի հատ կանես մի կողնի գործ ես կանում դա օրը очень всё хорошо видно Ժողովուրդ ջան ճիշտ ասած ձեռներս հոգնեց Եկեք հրաժեշտանք, լավ մնաք, հեսա մի րոպե Անահիտին ցույց տամ։ Ստեսնեն ձեզ։ Հա։ Вы прелесть, какие приятные люди. А Бари, Венак... еще раз шнуракалуцун, целуем. Мы тоже вас. Венк Болорисель. Хентранка Шамуранак, а? Етери цвето, амен мекет ми от карш комет герек. Вор кагакицек, у Еревану вор дегек апрель. Спокойной ночи, амен. Анжелика. Стесюм Болорин. Бываете в Петербурге. Да, обязательно. Ампайман Норик. Ампайман Ягелинг, Бателли Калининг. Урторник Нель Тесни. Лавманак Жоговорджан. Стесюцун. Дракам Банка. Менг здесь Сирю Менг. Менг Эль здесь Болорит. Пока.